Ինչ կապված է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր ուրեմն քաղաքացիներին տրամադրվող բուժօգնության մասով, ավելորդ չեմ համարի նշել մեկ անգամ ևս, որ առողջապահական համակարգը հենց ուրեմն թե շրջափակման ժամանակ և թե այդ տեղահանումների օրերին ամբողջությամբ մոբիլիզացվել էր և սկսած Կոռնիձորի հենց առաջնային կետից մինչև ուրեմն Երևանի մասնագիտացված բժշկական կենտրոններ գործել է մեկ ուր համակարգ և մենք կարողացել ենք էտապային բժշկական օգնություն տրամադրելով հնարավորինս մեր ուրեմն հայրենակիցների առողջական բեռը թեթևացնել։ Ցավոք սրտի մենք ունեցանք աղետալի պայթյուն, որի հետևանքները շատ դաժան էին և նորից մենք մոբիլիզացնելով թե Երևանի մասնագիտացված կենտրոնների ներուժը և թե մեր միջազգային գործընկերների օգնությունն ու համագործակցությունը հնարավորինս ուրեմն ապահովեցինք, որ անհրաժեշտ բուժօգնությունը տվյալ պահին և հետո էլ վերականգնողական, պլաստիկ վերակառուցողական բժշկական օգնությունը տրամադրվի։ Մենք այս պահին ունենք մեկ պացիենտով, որ գտնվում է այրվածքաբանության ազգային կենտրոնում, ծանր վիճակում, մնացած բոլորը արդեն դուրս են գրվել և շարունակում են ստանալ անհրաժեշտ բուժօգնությունը արդեն ամբուլատոր պայմաններով։ Այլ երկրներում բուժվող մեր քաղաքացիները արդեն հետ են վերադառնում և ուրախությամբ պետք է նշեմ, որ բավական լավ արդյունքներ ունենք և շարունակելու են իրենց բուժումը նաև այստեղի մասնագիտացված կենտրոններում։